Իսկ չգներեն, 100,000-ով ես յարմարքից 10 հատ կառնեմ։ Մամջան, 10 հատ կառնես, բայց ես որակի չես առնի։ Հա՞։ Հա, հետո մամջան, այսօր քո ծնունդն է, իսկ ես ուզում եմ քեզ համար անակնկալ անեմ։ Էնպես որ ընտրի ինձ սիրտդ ուզում ա։ Դե լավ ես։ Լավ։ Սերուբ ջան, աղջիկս տես ինձ ինչ նվերներ առել, զգեստս, 150,000 դրամ, Սերուբ, բրլյանտի քարերով մատանի, 200,000 դրամ, պայուսակս, 100,000 դրամ, մի խոսքով վազը, կոշիկներս, բոլորը միասին վճարեց $1,500 խանութում, ես տեսա։ $1,500? Այո։ Այդ մարգույն այդքան փող որտեղ է։ Դե ես ինչ իմանամ, Սերուբ։ Մարջան, մի կողմից ուրախանում եմ, որ աղջիկս ծննդյանս օրը որոշել է ինձ նվերներ անի։ Մյուս կողմից էլ հանելուկա, թե այդքան գումար իրանց որտեղից, որ $1,500 ծախսում է ինձ վրա։ Հա, այդ իհարկե հարց է։ Բա մարգոյին ինչ հարցրեցիր։ Ոնց չեմ հարցրել, Սերուբ ջան։ Մեկ ասում ա Երջոյի մնացած փողերից ա, մեկ ասում ա Երջոն նոր գործ ա դրել։ Չգիտեմ, մի խոսքով փափուկ բարձ են դնում գլխիստակ։ Արա ես զարմանում եմ, Երջոյի վզին այդքան պարտք, դրանք այդքան ծախս ոնց են անում, որ զոնքաճի վրա $1,500 փող են ծախսում։ Ինչի ես արժանի չեմ դրան, Սերուբ, ինչի բաց զոքան չեմ։ Դե խոսքը այդ մասին չի, Հայկնիկ։ Ես ուղղակի ընդհանրապես եմ ասում, իմ վրա այդ որ ծախսեին, նույն հարցը կառաջաներ։ Ախր Սերուբ ջան, այդ Երջոն բան ա ասում, որ իմանանք, ինձ գաղտնի ապահում, ոնց որ իրա թշնամիները լինենք։ Աղջիկ տեր բակաս չի, այն էլ մարդուց բետար բերանը փակա։ Ոչինչ, այսօր թող գան ծնունդիդ, հետները կխոսենք։ Բայց ես կխոսեմ, դու չես խոսում, դու կռիվ ես անում։ Էլի ես մեղավոր դուրս եկա։ Զառա, արի այսօրով չվիճենք, լավ։ Լավ։ Դու գնա պատրաստություն տես, որ երեխեքը կան սեղանը պատրաստեն։ Բանից գործիս անունը ի՞նչ ա, Էփի, Թափի, Լվա, Հավաքի, ծնունդի սորով էլ պետի չարչարվեմ։ Հիմար տես կանգայատ խոսակ չի լում, իբան ասում ես հրաբխի նման պայթմա մի անգամից։ Այս մաշտի տակնգնել ինչ լավ բան ա, հորս սարևը, որ իրեք անգան փողոցի վրի նգնում ես, մի քանի 1,000 մանը դնում ես ժեպը, էլխի ես աշխատեմ կարապետ ջան։ Էհ, խոպենել եք ա։ Լսի։ Ես ինչ ես գնացել հեքիաթներ պատմել շեֆին, թե իբր քեզ բժիշկն ասել է, որ մի քանի անգամ կոֆե պիտի խմես, խորոված ուտես, ուտես լիքը բաներ։ Ա, որ ասել է, ես ինչ անեմ։ Ասել ա, ինքդ է դիր ու խմի։ Այդ քեզ բան։ Ես պիսոք չես գցել, աղջի։ Աղջի, իմ տատը տա, վրես մունած չգաս, ես քո քարտուղարու ինչ եմ կարապել։ Այդ ոնց ա վարո, հիմա սարկմ ես իմ համար չես սարկմ, վարո ես դու չոմն եմ պակաս։ Ամեն ինչով է պակաս ես։ Ալավ է։ Այդ հատուկ ես բաբշի հայլու մեջ նայել ես, մի հատ էլ վարոյի հետ ես համեմատվում։ Թե չէ հենա վարոն ալեն դելունը մենք հլիստի ոչ մի բան։ Հարցը մենակ տեսքի մեջ չի, այլ պահվածքի։ Թե չէ որ մենք աղջիկ չենք, չենք կարամ սրանից նրանից ղյանա։ Ուրեմն լսի թեսքեզ ինչ եմ ասում։ Եթե դու մի անգամ էլ ես թեման շոշափես, ես ես սերվիզիտ քեզ կշպրտեմ, հասկացար։ Դու հա։ Հա, ես, չկասկացես։ Հալավ է, ամիր չես ասեմ է տրեխը նում նիսնա։ Կարապետ, այդ աչքեր էդ բաց, հերիքա ձևեր թապես։ Ապետ
կաց։ Կարապետ։ Ուֆ, շեֆ ջան, ուշքի չի գալիս այս տղեն։ Այ նանա ջան, այս ախմախը նոր է դիվանդանոցից դուրս եկել։ Ինչի՞ նորից քարատավ իր գլխին։ Շեֆ ջան, որովհետև հիմար բաներ էր խոսում, կանգնել էր գարաժի մեջ, տեղը ու գոռում էր։ Ո՞վ է երեխու թերը, ասա իմանանք։ Ես այն երվայնացա քարը վերցրեցի, այսպես գլխին խփեցի։ Ասում ես, դու ես պատասխանել։ Մարդը շատ նորմալ հարց է տալիս, որ բոլորին էլ հետաքրքրում է։ Իսկ կլինի դու ու քո նմանները, ձեր լեզուները ձեր բերանները պահեք, իմ անձնական կյանքի մեջ չխոթեք ձեր քթերը։ Լսի, աղջիկ ջան, սա հիմնարկա, ուտես լուրերը միանգամից տարածվում են, ու եթե խելք ունենաս, ապա ասա, իրականում ով է այդ երեխու հերը, մենք էլ կհանգստանանք էլի։ Հələ մեր երկուսն էլ վերջացրեք, հա։ Այս մարդը ստեղ ընկել ուշքը գնացել է, դուք ստեղ իրար միս եք ուտում։ Ինձ թվում է, որ պետք է սկորի կանչել, կարող է ինչ-որ լուրջ բան ա եղել։ Ոչ մի տեղ էլ մի զանգեք, հենա, ուշքը տեղ ընկա։ Կարապետ, կարապետ ջան, ինչ լավ ուշքի եկար, այ տղա ո՞նց ես։ Հա, ո՞նց ա վիճակը, կարապետ։ Պարոն ջան, մի քիչ գլուխս ա ցավում։ Բա ի՞նչ կլինի, կցավ ա, բարեկամդ գլխիդ քարով ա խփել։ Համել ես ինա դու չեմ արել, պատահական ստացվեց։ Ա որ պատահական էր ենը թող, վարոյ գլխին կպրել, հենց իմ գլխին պտի կպներ։ Դու իմ դարդոմ իլն է, կո դարդը լացի։ Ենը լացմ եմ էլի, մին որ մեկ նավտոյի տակ կցեմ, մի որ դու ես բրդեմ վեր կցեմ, ես որ էլ ենը նանան քարոն տվես գլխիս, այդ ձեր իմա փորձան դաշտե։ Հլը մի ռուտ է, կարապետ։ Եթե ո՞վ էս ավտոյով խփել, հա։ Ինչ ավտո։ Դու նոր ասացիր, որ քեզ ավտոյի տակ են գցել։ Ո՞վ ես։ Այ տղա դու, հենց նոր ասացիր, բոլորս էլ ասացինք։ Այս ես ման չեմ ասել, Վարո ջան, քո արել։ Արա դու ապուշ չես այ տղա, իմ արեով քեզ երթուն, հա։ Այդե քեզ շատ եմ սիրեմ, այդ մաչեմ։ Արա լավ թարգի վերջացրեց, հեկատներդ լսելու հեչ հավես չունեմ։ Դու ենա սա լավ ես, թե բժիշկ կանչեմ։ Ոնց որ թե լավ եմ, Վարո ջան, ենա որ մի քիչ գլուխս ա ցավում։ Ոչինչ, ոչինչ, դատար գլուխա, կցավայել, կանցնել։ Այս կնիկը շաշա։ Դու բա դու ինչ ես արա, որեկան մի օին բերում ես գլխներիս։ Ինչի քարով տվի գլխից։ Դա շատ է լավ արեցի։ Եթե մյուս անգամ էլ իմ հետևից նման բաներ խոսես, կարապետ, քո համար շատ ավելի վատ կլինի, ասեմ իմանաս։ Լավ է։ Ասա քո իմնալ չի։ Շաշանոց ա, ալրիվ շաշանոց։ Արդու տալի սպանմեն, Averchemel yesem megavor. Oy. Bye, Lucas.